Քանի որ այսօր տոն է ու որևէ մեկը չենք նշում տոնը, այս առումով ուզում եմ ձեզ մի բան ասել։ Զգացել եք, սիրելի բարեկամներ, Նիկոլ Փաշինյանի օրոք այլևս որևէ տոն հավուր պատշաճի չի նշվում։ Ոչ անկախության օրը, ոչ հանրապետության օրը, ոչ բանակի օրը, ոչ սահմանադրության օրը։ Այսօր մայիսի 8 է, վաղը մայիսի 9 է, որ մենք այլևս տրամադրություն չենք ստեղծում։ Այս առումով ուզում եմ մի բան ասեմ։ Դուք նկատել եք 2018 թվականից հետո մինչ օրս Հայաստանի Հանրապետությունում երբեք զինվորական շքերթ, զորահանդես տեղի չի ունեցել։ Նիկոլ, ինչու զորահանդես չի կայանում ձեր օրոք։ Ինչու Հայաստանի Հանրապետության զինված ուժերը որևէ զորահանդեսի չեն մասնակցում կամ չի կազմակերպում զորահանդես։ Ես պահանջում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ այս տարվա ընթացքում սեպտեմբերի 21-ին անկախության օրը Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անցկացնեն շքեղ զորահանդես։ Սա յուրովի մեր բանակի, մեր հասարակության բարոյական իրավիճակը բարելավելուն միտված փոքրիկ քայլ կլինի։ Բայց ուզում եմ հասկանալ պատճառները, ո՞րն է պատճառը, որ դուք զորահանդես չեք անցկացնում։ Անցել է ձեր կառավարումից անցել է 7 տարի, Հայաստանի Հանրապետությունում երբեք զորահանդես չի եղել։ Ինչո՞վ է սա բացատրվում։ Ես մի քանի անգամ ասել եմ, սիրելի բարեկամներ, դուք հետևեք, որ կտեսնեք, որ պատերազմից հետո ըստ էության վերջի 2-3 տարիներին Նիկոլ ընդհանրապես զինված ուժեր չի այցելում, որևէ զորամաս չի մտնում, որևէ ստորաբաժանման հետ իր մտորումներն ու պատկերացումները չի կիսում։ Այստեղ հարց առաջանում, սա ինչով է բացատրվում ընդհանրապես։